բարեկամներս, ողջունում եմ բոլորիդ, ովքեր մեզ հետ են, դուք գտնվում եք Ալիսայի խոհանոցում, այսօր ես պատրաստել եմ թխվածքաբլիթ բոմբոներկա և ցանկանում եմ այս գեղեցիկ թխվածքաբլիթը այսօր նվիրել քաղաքացու օրվան, դե ինչ շարունակենք և ցույց տամ, թե ինչպես են պատրաստել այն։ Ինչ է մեզ հարկավոր։ 5 ձու, 400 գրամ շաքարավազ, 150 գրամ կարագ կամ մարգարին, ինչ որ կցանկանաք, մեզ նաև հարկավոր ալյուր, վանիլին, ջեմ, ծիրանի ջեմ կամ մոտ այս րոպեին, այս տարբերակում ծիրանի կոնֆիտյուր է և բալի մուրաբա, նաև հիմա ինձ մոտ շպանկայի մուրաբա է և 1 ձու, որպեսզի երեսը քսենք։ Մենք 5 ձվին կավելացնենք 400 գրամ շաքարավազը, այսպես, և միքսերով կհարենք։ Կավելացնենք նաև մի փոքր մի թեյի գդալի չափ վանիլին և այս ամենը մենք կհարենք։ Վերջացրեցինք հարելը, հարկավոր չէ շատ հարել։ Այնքան, որ մի փոքր շաքարավազը հալվի։ Խնդրեմ, շաքարավազը արդեն համարյա հալվել է։ Մենք այս մեր մասային ավելացնում ենք փափկացրած կարագը, 150 գրամ։ Խառնում ենք, այսպես, մի փոքր խառնելուց հետո ավելացնում ենք ալյուրը։ Քանի որ սոդան մոռացել էինք, մենք ավելացնենք 1 թեյի գդալ սոդա։ Հարկավոր է, որ խմորը փափուկ ստացվի։ Խմորը դատարկում ենք սեղանի վրա, որպեսզի հետո աշխատենք խմորի հետ։ Հարկավոր է ձեռքերով մի փոքր խմորը այսպես անել։ Որպեսզի մի փոքր ալյուրով նորից տրոնենք։ Շատ պինդ չենք անում, որպեսզի մեր թխվածքաբլիթը փափուկ կլինի։ Այսպես։ Մեր խմորը բաժանում ենք 2 մասի, այսպես, մի մասը տակն ենք դնելու, մի մասը վրա։ Դնում ենք տապակը, մի փոքր յուղոտում ենք, այսպես, հարկավոր չէ յուղաթուղթ դնել, որտեղ կտրատելուց հանելուց շատ անհարմար է լինում, այսպես ավելի լավ է։ Մի փոքր գնենք, այսպես, և մեր խմորի մի փոքր այստեղ թողնենք շատ, մի մասը այս ձևով, ձեռքի շարժումով
ալյուրոտում ենք ձեռքը ու շատ թեթևակի այսպես տարածում ենք թավայի կամ տապակի տակի մասով, այս մասով, այսպես։ Հարկավոր է, որ ձեռքը ալյուրոտեք, որ չկպնի։ Ես ալյուր շատ չխառնեցի խմորին, որպեսզի փափուկ ստացվի։ Վերջացրեցինք մեկ շերտը արդեն պատրաստեցինք, դրեցինք տակը։ Հիմա մեզ հարկավոր է մնացած խմորի հետ աշխատել։ Մենք պետք է բամբաներկայի տեսք ստանանք։ Դրա համար կվերցնենք խմորը, այսպես գեղեցիկ ու կպտտենք այս ձևով ու տարբեր չափսերով գեղեցիկ սիրուն կստանանք բամբաներկայի տեսքը։ Սկզբում կդնենք կողքերը, այսպես։ Արդեն սիրելիներս լցնում ենք տարբեր ջեմեր ու մուրաբաներ, այսպես գեղեցիկ, ես ինչպես ասացի, այսօր օգտագործելու եմ ծիրանի կոնֆուտյուր, լցրել ենք նաև սև հաղարջ, ես նաև կօգտագործեմ բալի մուրաբա, ինձ մոտ այսօր շպանկայի մուրաբա է, այսպես, մի փոքր հյութից կդնեմ, շատ քիչ, այսպես, քանի որ երեխաները սիրում են բալի մուրաբայով, դրա համար էլ այսօր մի փոքր կարմիրն ավելի շատ կլինի։ Եվ այսպես հերթականությամբ մենք տեղադրենք
մեր ջեմը և մուրաբաները։ Վերցնում ենք մեր ձուն, հարում ենք և քսում ենք այսպես բարակ գեղեցիկ մեր խմորի վրա, այսպես։ Սիրելիներս, ասեմ, որ շատ համեղ է ստացվում, շատ հարմար է ամառային սեզոնի համար, քանի որ կրեմով չէ, կարող եք պատրաստել և հաճելի զարմացնել ձեր հարազատներին։ Ասեմ, որ երկար ժամանակ չէի պատրաստել, բայց այսօր որոշեցինք ուղղակի ցույց տալ, քանի որ արդեն շոկ է։ Ու այս համեղ թխվածքաբլիթը փոքրիկներին ուրախացնել։ Ձուն քսելուց հետո անմիջապես դնում ենք ջեռոց, 180 աստիճանի տակ, մոտ 15-ից 20 րոպե է եփվում, պետք է ուշադրություն դարձնել, եթե արդեն վարդագույն է, հարկավոր է հանել, քանի որ ինքը շատ շուտ է եփվում։ Ահա պատրաստ է մեր թխվածքաբլիթը, ինչպես տեսնում եք, սիրելիներս, որքան գեղեցիկ է ստացվել, թողնենք թող մի փոքր սառի, հետո նոր կկտրենք, որպեսզի ջեմը և մուրաբան իր հյութը քաշի, ինչպես տեսնում եք եփվել են, շատ լավ է ստացվել, մի քիչ հետո կկտրենք։ Սիրելիներս, արդեն սառեց մեր թխվածքաբլիթը, կողքերից մի փոքր կառանձնացնենք, այսպես, որպեսզի հետագայում հեշտ լինի կտրատելը։ Ասեմ, որ եփվեց ընդամենը 20 րոպե, 180 աստիճանի տակ։ Հիմա ես կկտրատեմ, այսպես։ Ասեմ, որ մենք յուղաթուղթ չենք դրել, ինքը դուրս է գալիս իրենով, այսպես շատ գեղեցիկ ձևով։ Խնդրեմ սիրելիներս, ահա թե ինչ ստացվեց մեզ մոտ, ձեզանից յուրաքանչյուրը կարող է պատրաստել, պատրաստեք, վայելեք, չմոռանաք բաժանորդագրվել,
մեր ալիքի, որպեսզի հետագայում տեսնեք, թե ինչ ենք պատրաստելու։ Այսքանով վերջ, ցտեսություն, միշտ նոր հանդիպում։